Ռուս-ուկրաինական հակամարտության հնարավոր ավարտը նոր աշխարհակարգ է ձևավորելու, համոզված են Եվրասիա-Հայաստան հարթակի մասնակիցները։ Քաղաքագետների, քաղաքական վերլուծաբանների խոսքով Հայաստանը ձևավորվող նոր աշխարհակարգում մեծ ընտրություն չունի, կամ դեպի ռազմավարական դաշնակից Ռուսաստանի, կամ սահմանները փակած Թուրքիայի դուռը պետք է ծեծի։ Այդ մասին խոսում էինք դեռ 2018-ից և մինչև այսօր։ Սակայն շատերը այդ մտքին համաձայն չեն և նման կարծիք հայտնողներին համարում էին մարգինալներ։ Պարզվեց, որ ճիշտը մենք էինք։ Քաղաքագետ Բենյամին Մաթևոսյանը այն համոզմունքին է, որ Հայաստանի իշխանությունն այսօր ամեն ինչ անում է, որ Ռուսաստանի այլընտրանքը լինի Թուրքիան, թուրքական շուկան ու թուրքական էներգակիրները։ Բոլորը հասկանում են, եթե որոշումներ ընդունվեն, որոնք դեմ են ԵԱՏՄ սկզբունքներին, ապա մեր երկիրն այլևս չի կարող լինել ԵԱՏՄ անդամ։ Սակայն հաջորդ օրը չի էլ կարող դառնալ Եվրոպական միության անդամ։ Իսկ այն ապրանքները, որոնք ներկրվում են Ռուսաստանից, որտեղից կարող են գնել, Թուրքիայից և Ադրբեջանից, մեզ մտցնում են մի դրության մեջ, որտեղ չկա այլընտրանք։ Ռազմավարական մշակույթ հիմնադրամի փորձագետ Անդրեյ Արեշևի կարծիքով ամերիկյան NVIDIA ընկերության հետ Հայաստանի նոր պայմանավորվածությունը, ըստ որի գիտահետազոտական կենտրոն է ստեղծվելու մեր երկրում, կարող է հայ-ռուսական ատոմային համագործակցության ապագան հարցականի տակ դնել։ Ռուս-հայկական համագործակցությունը ատոմային ոլորտում կարևոր սեգմենտ է։ Նիկոլ Փաշինյանը վերջերս հայտարարեց, որ Հայաստանը համենայն դեպս կընտրի ամերիկյան տեխնոլոգիաները, մինի ռեակտորները։ Բոլորս էլ գիտենք, որ դատա կենտրոնների համար բավականին մեծ էլեկտրաէներգիա է պետք։ Արեշևի համոզմամբ հարցականի տակ են դրվում հայ-ռուսական մի շարք պայմանավորվածություններ։ Օրինակ տեղեկատվական անվտանգության մասին համաձայնագիրը, որը ստորագրվել է 2022-ի գարնանը։ Էդգար Ղուշչյան, Նորայր Շարբաթյան, Հայլուր։ Հայաստանում և աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։